Արցախի ավելի քան 200 գյուղում խմելու եւ ոռոգման ջուր չկա։ Եթե երեխաները կարող են ջուրը պատկերացնել այս տեսքով, ապա հողնարանց ջրի չի կարող բարիք պարգևել։ Օգնենք մեր հայրենակիցներին։ Ջուրը կյանք է։ Մասնակցեք Հայաստան համահայկական հիմնադրամի հեռուստամարաթոնին։ Հեռուստամարաթոն 2010-ը, գլխավոր հովանավոր Vivacell MTS, հովանավորներ Ամերիաբանկ, Արչի Ինվեստբանկ, Ագվակրեդիտ Ագրիկոլ Բանկ, Արցախ Բանկ,